Կորաշկ նամենոր ուղերցների շարք, 4 փետրվարի 2023 թվական, նստիր ինձ հետ մեկ րոպե և լսիր ինձ։ Սիրելի բարեկամ, շատերիս կյանքը կարելի է նկարագրել մեկ բառով՝ շտապողականություն։ Ամեն բան մեր շուրջ փոփոխվում է մեծ արագությամբ, շատ գործեր կան, որոնք պետք է հասցնել իրագործել, տեղեկատվական հոսքերը շատ ավելին են, քան մեր ուղեղն ունակ է ընկալելու։ Սոցիալական կայքերը, էլեկտրոնային նամակները, աշխատանքային խնդիրները, տան հոգսերը և շատ ավելի շատ այլ պարտականություններ մեզ ստիպում են շտապել և ավելի ու ավելի արագացնել մեր ընթացքը։ Այս ողջ թոհուբոհի ու շտապողականության մեջ հավատում եմ, որ Աստված մեզնից յուրաքանչյուրի սրտին հետևյալ խոսքերն է ասում. «Նստիր ինձ հետ մեկ րոպե ու լսիր իմ ձայնը, խաղաղվիր և պարզապես մեկ րոպե նստիր իմ կողքին». Ես գիտեմ, որ դու շատ բան ունես անելու այսօր, սակայն ուզում եմ, որ խաղաղվես ու մի պահ կտրվես քո բոլոր հոգսերից։ Աստված ուզում է խոսել ինձ և քեզ հետ, որպեսզի այս արագընթաց աշխարհի մեջ մենք չկորցնենք իր կամքը ճանաչելու և ամեն բանից առաջ իրեն հաճեցնելու փափագը։ Մեր բոլոր հարցերի պատասխանն ու խնդիրների լուծումը նրանով է և նրա մեջ։ Սակայն ինչպես է հնարավոր լսել նրա ձայնը մեզ շրջապատող այս քաոսի մեջ, մեզ շրջապատող տարբեր ձայների այս աղմուկի մեջ։ Տերը պատասխանում է մեր հարցին իր խոսքի միջոցով։ Ընթերցենք 46-րդ Սաղմոսի 10-րդ խոսքը. «Հանդարտ մնացեք և ճանաչեք, որ ես եմ Աստվածը»։ Մենք պետք է սովորենք հանդարտ մնալը, խաղաղվելն ու նրան ճանաչելը։ Մի պահ կանգ առ։ Դու պետք է կարողանաս Տեր Աստծու համար ժամանակ հատկացնել։ Մի ասա, ժամանակ չկա, ժամանակ միշտ կա։ Ուղղակի մենք այն շատ անարդյունավետ ենք ծախսում, երբ սովորենք մեր Արարչի համար ժամանակ հատկացնելը, երբ սովորենք հանդարտ մնալը, խաղաղվելն ու նրա մոտ գնալը, այն ժամանակ կտեսնենք, որ Տեր Աստծուն ժամանակ հատկացնելուց հետո մեր ժամանակը բազմապատկվում է։ Ես կարող եմ վկայել, որ ժամանակի հարցում հավատարմության պարագայում Աստված մի անհասկանալի ու գերբնական կերպով օրհնում ու շատացնում է մեր ժամանակը։ Օրն անշուշտ մնում է 24 ժամի սահմաններում, սակայն երբ ես ժամանակի առումով Աստծուն պատկանողը Աստծուն եմ տալիս, ապա շատ ավելին եմ հասցնում անել մնացած ժամանակի մեջ։ Ինձ համար սա նման է հացի բազմացման հրաշքին։ Միայն պետք է վստահել տիրոջը և սովորել նրա հետ ժամանակ անցկացնելու կերպը։ «Թույլ մի տուր, որ անհանգստությունը ճնշի քեզ, գնա Աստծու մոտ. Թույլ մի տուր, որ վախը կաշկանդի քեզ, գնա Աստծու մոտ. Թույլ մի տուր, որ ֆինանսական հոգսերը շղթայակապ անեն քեզ, գնա Աստծու մոտ. Թույլ մի տուր, որ առողջական խնդիրները ընկճեն քեզ, գնա Աստծու մոտ. Թույլ մի տուր, որ ընտանեկան հոգսերը հեռացնեն քեզ Աստծուց, գնա Աստծու մոտ. Վաղվա օրվա համար հոգս մի արա, գնա Աստծու մոտ»։ Ահա թե ինչ էր սովորեցնում Տեր Հիսուսը։ Ընթերցենք Մաթեոսի ավետարան 6-րդ գլուխ 33 և 34 խոսքերը. «Դուք նախ Աստծու արքայությունն ու նրա արդարությունը փնտրեք, և այդ ամենը ավելիով ձեզ կտրվի. Արդ վաղվա մասին հոգս մի արեք, որովհետև վաղվա օրն ունի իր հոգսերը, յուրաքանչյուր օրվա հոգսերն ինքնին բավական են»։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, լսիր խորհուրդս, լսիր Աստծու խոսքի քեզ ուղված հորդորը, մի պահ դադար տուր, հանդարտվիր, առանձնացիր Տեր Աստծու հետ և լսիր նրա հայրական հոգատարությամբ ու աննկարագրելի սիրով պարուրված քաղցր ու բժշկող ձայնը։ Թույլ տուր, որ նա քաջալերի քեզ և ցույց տա իրեն ավելի մոտենալու ուղին, նաև թույլ տուր, որ նա ուսուցանի քեզ դեպի իր հետ մտերմությանը բերող ճանապարհին առկա բոլոր խոչընդոտները հաղթահարելու կերպը։ Եվ այնուհետև ընդունիր նրա կյանքը քո էության մեջ, նրա խաղաղությունը քո սրտի մեջ և ընդունիր նաև այն ուրախությունը, որը գալիս է նրա կամքին հնազանդ կյանք ապրելու արդյունքում։ Տերը շատ մոտ է քեզ, ընդունիր նրան քո ողջ էությամբ և ամբողջ սրտով։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս սիրով և աղոթքով Արման Մանուկյան։